կազմակերպեք, հարցը կա, զանգեք, սպասեք, հարցը կա, փոխանցեք, եթե հնարավոր է։ Եթե չէ, նոր ես լուծում տամ։ Հասկանանք ինչ է եղել, հա։ Տեսանք, որ մի փոքր տեխնիկական խնդիր կա, ոնց հասկացանք, ինչ խնդիր էր։ Ուղղակի տեխնիկական էր, սխալմունքով քաղաքացին ստորագրել է։ Քաղաքացին չի ստորագրել, էլ տեղ ստորագրել։ Այո, քաղաքացին փորձեց ստորագրել սխալ իր հարսի տեղը։ Տողերի սխալն է այստեղ, ասելու խնդիր չկար, ուղղակի վրիպումներ լինում է տողերի հետ կապված։ Իսկ հիմա տեսնենք, եթե հարսը ստորագրել։ Ես նորվա մարդը։ Նորմալ, ուր է այդ նորվա հարսի տեղը, չի։ Այո, կարող է։ Մենք օրենքով գիտենք, որ եթե սխալմունք եղել, մի հատ էլ տարածքայինից կարող եք ճշտել, իրենց մի կարող եք ստորագրել ու վերջ։ Առանձնապես դժվարություն չի։ Հիմա կողքը կստորագրի, հարսը եւ որ եկավ, հակառակը կլինի։ Հակառակը։ Այդ լուծումը այդպես է։ Հա, կճշտեմ հիմա։ Տիկին Հարությունյան, ակտիվությունը ոնց է։ Շատ լավ է ակտիվությունը։ Ահա։ Աշխատում ենք կազմակերպել պատշաճ։ Անդամները աշխատում են իրենց աշխատանքը կատարել այնպես, ինչպես նշված է կետերով մեր կառավարության սահմանադրում, վերապատրաստում են շատ նոր, իսկ ակտիվության համար ինչ ասեմ, շատ լավ է։ Նախորդ ընտրությունների հետ եթե համեմատում եք, ինչ տարբերություն եք տեսնում։ Կողմնորոշումներ շատ կան։ Հա։ Կողմնորոշված են, գիտեն, գալիս են իրենցը, ընտրում են, գնում են, տեսնում ենք, Ինչքան այս պահին այսպես։ Այս տարի արդեն 200 անձ ունենք։ Քանի ընտրողից։ Կարող ենք ասել այս պահին ինչքան 247 ընտրող ունենք, 1751-ի փոխարեն։ Հա, ընտրողից։ Ընտրողներից այդքանը ակտիվ են, ամեն աշխատանքը կատարվում է, փորձում ենք լավ աշխատել։ Ունենք բոլոր ուժերից վստահված անձեր։ Այո, բոլոր ուժերից, այն ժամանակ մեկն էր, հիմա երկուսն է վստահված անձերը, անցած ընտրությունների համեմատ, այսքանը։